44-օրյա պատերազմից հետո սրանք հրետանավոր Հայկազ Մկրտչյանից մնացած վերջին նշխարներն են։ Տիկին Աննան անձամբ է որդու մարտական դիրքից բերել։ Հայկազը 19 տարեկան էր, սովորում էր պետական համալսարանի կիրառական բաժնում։ Մեծ նպատակներ եւ ծրագրեր ուներ։ Նրան հետաքրքիր էին կյանքի բոլոր ոլորտները՝ սպորտից, շախմատից ու լողից մինչև գիտություն։ Մեծ հետաքրքրություն էր դրսևորում նաեւ զինվորական գործի նկատմամբ եւ շտապում էր օր առաջ մեկնել ծառայության։ Երբ որ ինքը դեռ նոր էր համասարան ընդունվել, պատահական տեսանք, որ ինքը ցանկություն էր հայտնել մինչև զորակոչվելու իր ժամանակի գալը, մեկներ Արցախում ծառայել, որ իմացանք, ասենք, տղա ջան, համբերի քո ժամանակն էլ կգա, կգնաս։ Ես կարծում էի, որ գնալու է ուղակի ծառայի հետ գա, բայց այդպես չէր, իրան այդ զինվորական կյանքը շատ դուր եկավ։ Զինվորական կարգ ու կանոնն ու խստությունը Հայկազի համար հաշված օրերի ընթացքում դարձան ապրելակերպ։ Ուսումնական զորամասում ստանալով հրետանավորի որակավորում որպես կրտսեր սերժանտ, Հայկազ Մկրտչյանը ծառայությունից 6 ամիս անց տեղափոխվեց Հանրապետության Հյուսիսային Սահմանակոտի, որտեղ հայրենիքը նոր իմաստ եւ բովանդակություն ստացավ նրա համար։ Շատ սիրեց այդ զորամասը, սիրեց այնտեղի բնությունը, անգամ այնքան շատ նկարել է ուղղակի բնությունը, ինքնա շատ նկարվել զինվորական համազգեստով, իրան շատ դուր էր գալիս այդ համազգեստը, ու մի անգամ այդպես հերթական անգամ խոսելով ընդհանուր ծառայությունից, ասաց, ես հիմա ուզում եմ ամեն ինչ անեմ, որ լավ լինի իմ ջոկի համար, դասակի համար, բանակի համար։ Ծառայության ընթացքում Հայկազի ամենասիրած տեղն առաջնագիծն էր զինակից ընկերների կողքին։ Ամենաշատն այնտեղ էր արժևորում հայրենիքի պաշտպանության եւ անվտանգության գործում իր ներդրումը։ Եվ ամբողջապես գիտակցելով իր դերն ու պարտքը հայրենիքի հանդեպ, Հայկազ Մկրտչյանը Տավուշյան մարտերում առանց վարանելու ստանձնեց հրետանավորի իր պարտականությունն ու գերազանց կատարեց բոլոր առաջադրանքները, ձեռք բերելով մարտական փորձ ու կենսագրություն։ Այդ արժեքը հայրենիքի զգացումը իրան մեջ եղել է։ Նորից այդ Թուլիսանից հետո տարել էին իրանց դիրքեր, ասեցի, վայ, երբ պիտի վերջանա, երբ պիտի, մի 4 ամիս բան էր մնացել, որ հետ կար, ասեց, մեկ էլ տենց չասես, որ շրջում ես, հետ ես նայում, տես մեզ գյուղը քո հույսով քնում ա, վերակենում, անցնում ա իր առօրյա գործերին, քո հույսով հանգիստ ապրում, ասում ա, վա տենց մարդկանց համար, ոնց չկռվես, ոնց չկանգնես, դիրքը չպահես։ Դիրքը, գյուղն ու հողը պաշտպանել է Հայկազի համար սրբազան առաքելություն էր, ուստի նա չէր կարող հանգիստ նստել տեղում, երբ սկսվեց նաև Արցախյան 44-օրյա պատերազմը։ Այնքան ընկճված ձայնով էր սկզբից, նո այն բանը, որ ասեց, չեմ դիմանում, ուզում եմ գնամ այնտեղ, որ տղաներին օգնեմ։ Ասացինք, դե դուք էլ տեղ եք ձեր գործողություններ, պարտքը տեղ տվել եք արդեն, ամեն խոսակցություն ավարտվում է, սկսվում էր ու ավարտվում էր այդ խոսքերով, սիրտս պայթում է, չեմ դիմանում։ Եվ Հայկազի ցանկությունը իրականացավ։ Հոկտեմբերի 14-ին ստորաբաժանումը, որի կազմում էր նաև ինքը, հրաման ստացավ մեկնել մարտական գործողությունների վայր։ Առաջի տեղը ոնց հասկացանք եղել են Դադիվանքում, հետո գնացել են Ծակուրի, այդտեղ իրանք շրջապակման մեջ են ընկել, դա առաջի տենց լուրջ շրջապակումներ, դրանից հետո էլ մի 4 անգամ ընկել են շրջապակման մեջ, բայց հաջողությամբ դուրս են եկել։ Զանգում ու հպարտանում էր, թե ինչ լավա կրակել, ինքը իր մարդկոցը ամբողջ իրանց խմբով ու այնքան հիացմունքով է ինքը պատմում իրանց հաջողությունների մասին, որ ես անգամ ինքը իր ֆիլմի մեջ ոնց որ լիներ, իր մի հատ մարտական ֆիլմ ոնց որ լիներ ու ինքը լիներ այդտեղ գլխավոր դերում։ Հայկազը հաշվարկի հրամանատար էր, գերազանց տիրապետում էր մասնագիտական զենքին։ Տավուշյան մարտերում հարստացրած փորձն էլ ավելի էր օգնում զինվորին, որպեսզի ճշգրիտ նշանառության տակ վերցնի հակառակորդի կենդանի ուժն ու զինտեխնիկան և ոչնչացնի բոլոր թիրախները։ Իր գրակածը միշտ ճիշտ էր գնում, ինքն էլ հեռախոսով ոչ մի թիվ չէր հաշվում, կամ հաշվի չէ, ոչ մի տիպի, ոչ մի թիվ չէր հաշվում, ինքը իր մտքի մեջ արագ հաշվում էր սա, զարմանում են էլ ոնց է, էլի սենց կարում։ Ես թիվը տալիս էի իրան, ինքը իրան արագ հաշվում, ահա համարյա միշտ առաջին ինքը դնում էր, էլի։ Բոլոր գործողություններին մոտենում էր շատ հասուն տղամարդուպես, հասուն զինվորականի,
աշկերը վերնայում այդ ամենին և շնմեք միավոր ժամանակա հատվածում իրանք կրկնակի երակի էին այդ հարվածները հասցնում, ընդվորում միայն ոչ միայն քանակի իմաստով, այլ նաև դիպուկության։ 1300 արկեն կարողացել բաց թողեն, ինչը շատ մեծ թիվ է իր համար, ու այդ դեռ իրան ինքը դեռ նոր էր գնացել, դեռ հոկտեմբերի 20-ը չկար, որ ինքը այդպես գրեց, ու իմ բոլոր անհանգստություններին, որ հայկը կարևորը քո կյանքը փրկես, կարևորը այնպես անես, որ դու ողջ մնաս, որովհետև իհարկե ընտանիքի համար ավելի կարևոր բան չի կարելի լինի, քան զինվորի ողջ մնալը, ինքածից դու ախր չես հասկանում, որ ես անմահ եմ։ Եվ իսկապես, խիզախ հրետանավորն իր սխրանքով, հայրենիքն անսաման սիրելով և անունացորդ պայքարով անցավ անմահների շարքը։ Կռվելով Հադրութի բոլոր գյուղերում, Հայկազ Մկրտչյանն իր կռիվը շարունակեց Սարուշեն գյուղի մոտակայքում, որտեղ հոկտեմբերի 29-ին Թշնամու ավիահարվածից հետո ցավոք բեկորները խոցեցին նաև նրան։ Անհանգիստ ենք զգում, ենք, որ ինչ-որ մի բան է չի, բայց ոնց որ դու որ հաստատ չգիտես, չես կարողանում էլի գիտակցես։ Տարօրինակ էներ, որ չէր զանգում ու զանգերի չէր պատասխանում, այդ իրանից չէ։ Երկու օր ու գիշեր փնտրելուց հետո ընտանիքը Հայկազին գտավ ծննդյան օրը, հոկտեմբերի 31-ին հոսպիտալում, որտեղ զինվորը շարունակեց իր կռիվը ևս 12 օր։ Ասացինք, դե երևի ամեն ինչ լավ կլինի, ծննդյան օրը գտել ենք, երկրորդ ծննդյան օրը կլինի, ամեն 2-3 օրը մեկ դրական ինչ-որ փոփոխության մասին բան էին ասում, ես ինչն է կարգավորվել, ես ինչն է ավելի լավ, հույս ունեինք, որ դուրս կգա, բարդ կլինի, բայց դուրս կգա այդ վիճակից, բայց այնպես ստացվեց, որ ամսի 9-ին արդեն երեկոյան մեզ զանգեցին, ասեցին, եկեք, վիճակը լավ չի, ու գիշերը արդեն սիրտը կանգնեց ամսի 9-ին։ Հայկազն իսկական հայկազուն էր, ամբողջ հոգով ու սրտով էր նվիրվել հայրենիքի պաշտպանությանը և այդ կռվում ինքը պարտվել չէր կարող։ Լաուրա Մամյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ